Thank you.
Болорит на бедре, бере. Прозит! Азат хишумес ансатакан кес гитаре на бербере. А? Уду энкан навагетси, хэрч мамат гылхацавит мэрнуле. Эс комаси на батац. Дэра хамар кес има дэхолэн бере. Прозит! Дэми бан навагетсэн. Merci Hulkur can. Geri kenaraya gelecek. Marija, kes hamar şorem bere. Kahak tes kdenas dersi. Ռուզանին, մեջ ես բերել քուրս։ Ինձ ոչ մի բան պետք չի։ Իհարկե բերել եմ։ Մեր հասիկ Ռուզանի համար շոր եմ բերել։ Էս ի՞նչ ա։ Խոշիները մարդելու շոր։ Որ տուն ա, մաք հուր պահես։ Լսի քեզ ինչ եմ ասում, նազիկ։ Երեխեք, փող հատամը չոր։ Մո, դու Մոցարտ չես սիրում։ Ո՞վ ա ուզում ինձ պատրաստած կեքսերից։ Ես, ես։ Ես դեքսի հետ արժի ամուսնանալ։ Որոշիչ մամովա, քիչ ամուն կերածս վետա մի ատելուկ է։ Դա իմ պատրաստածը ինչի սենց հավեսով չեք ուտում։ Որով հետև իմ պատրաստած կեքսերի մեջ Ազիզյաների ընտանիքի գաղտնի բաղադրիչ է կա։ Ման, ես գիտեմ այդ բաղադրիչը որնա։ Ու որնա, ման չեմ կարա ասեմ, Հոգուրը ասել է հանգարդ չասես մաման։ Եթե դու Ազիզյան լիներ, քեզ էլ կասեր գաղտնիքը։ Ես չեմ հասկանում, ես ես ընտանիքի չեմ, ու չես ընդհատ վիրավորում։ Երեխեք։ Օխատաս։ Ռուզա։ Գարնիկ, ես հենց հիմա գնում եմ տնից։ Հանգստ։ Հայդողություն։